Այս պահին նորից վերադառնանք Արցախ, որտեղ այսօր մեծ երթ ու հանրահավաք է եղել։ Կադրերը ստացել ենք քիչ առաջ Հայլուրի թղթակիցներից։ Ստեփանակերտի Սուրբ Հակոբ եկեղեցու բակից քայլերթով վերածննդի հրապարակ են շարժվել արցախցիները։ Ըստ էության, այսօր Արցախում պաշտոնապես ձևավորվել է դիմադրության արցախյան շարժումը։ Երթի ընթացքում հնչել են Երևանում արդեն 28-որ տեղի ունեցող դիմադրության շարժման հայտնի կարգախոսները։ Վերածննդի հրապարակում տեղի է ունեցել բազմամարդ հանրահավաք։ Այդ կադրերը կտեսնեք քիչ անց քաղաքացիների խոսքով իրենք վերածննդի հրապարակում են հանուն Արցախի փրկության եւ ընդդեմ Հայաստանի իշխանության հակարցախյան քաղաքականության թույլ չենք տալու կեղծ խաղաղության անվան տակ մեր հայրենիքը նորից բռնակցել Ադրբեջանին այս մասին հայտարարել է Արցախի ազգային ժողովի падգամավորներից մեկը Մարտունիում այնտեղ նույնպես այսօր երթ ու հանրահավաք է եղել արցախցիները նշել են որ իրենք ոտքի են կանգնել որովհետեւ էթնիկ փոքրամասնություն չեն այլ Արցախի պետական նուցան կրողներն են Սիրելի առաքիչներ հենց այս պահին դուք կարող եք տեսնել ծերաբոդում հասար հրապարակում մեր պայքարի ինքերների եկեք ողջունեք իրենց ռուստաս բացը պայքար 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 բոլորից բանուցը բարձր Դեր երկի դեր ամբողջությամբ չի միացան մեզ Խնդրում եմ դեպի աջ բացասացվեք Որպեսզի մեր ամբողջ հայրենակիցները միանան